Colorado, Cebu's Bar, in Chumeco, Ali, Amenor, Skasumeng, Noyemberi 17-ից մինչև 26-ը. Դատախազությունը պահանջում է բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանին պատկանող շքեղ առանձնատունը։ Միջնորդել են բռնագանձել նաև 42 մեքենա, 8 մեքենայի արժեք 340 միլիոն դրամ, 79 անշարժ գույք և 10 գույքի շուկայական արժեք։ 39 ընկերությունների բաժնի մաս, այդ թվում Շանգրիլա խաղատունը, Փարավոն ռեստորանը, Արարատ ցեմենտի, Գինու գործարանի բաժնի տոմսերը։ Դատախազությունը պահանջում է նաև 86 միլիարդ դրամ, ընդ որում գույքի չափը կարող է փոփոխվել փորձաքննության արդյունքներից հետո։ Քնչական կոմիտեն պարզել է օրենքով գողերի մասնակցությամբ միջադեպի հանգամանքները։ Նոյեմբերի 17-ին Արսեն Երևանսկին և Վիտալի Ավդիանին մի խումբ անձանց մասնակցությամբ վիճել էին իրար հետ կրակոցներ արձակել, 12 անձանց խուլիգանության մեղադրանք է առաջադրվել։ Այժմ որոնում են Վիտալի Ավդիանին։ Քնչական կոմիտեն ավարտել է Զառիթափի գյուղապետի պաշտոնյական կեղծիկ կատարելու, ծառայողական լիազորությունները չարաշահելու, լիազորություններն անցնելու, փողերի լվացում կատարելու դեպքերի արդիվ նախաձեռնված բազմադրվակ քրեական վարույթի նախաքննությունը։ Վայոց ձորի Սարավան ապա Զառիթափ համայնքների նախկին ղեկավարը ստիպել է հողերի աճուրդում հաղթող ճանաչել իր կնոջն ու ազգականներին, ապա յուրացրել է հողերը։ Համայնքին պատճառված ընդհանուր վնասը կազմել է 38 միլիոն դրամ։ Վնասի վերականգնումն ապահովելու նպատակով կալանք է դրվել օտարված հող համասերի, ինչպես նաև մեղադրյալի անշարժ գույքի վրա։ Նախաքննությունն ավարտվել է և վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան։ Նոյեմբերի 10-ին առանձնապես խոշոր չափի գողություն է տեղի ունեցել Լոռու մարզում։ Անհայտ անձը կամ անձինք ապօրինի մուտք են գործել Վանաձոր քաղաքի Երևանյան խճուղու վրա գտնվող Գլորիա կարի ֆաբրիկայի տարածք մտել պահեստ և կատարել առանձնապես խոշոր չափի գողություն։ Պարզվել է, որ ֆաբրիկայից գողացել են արտասահմանյան պատվիրատուի համար նախատեսված հագուստի դետալներ և այլ իրեր։ 3 նոյեմբերի 21-ին առեղծված էին դեպքեր տեղի ունեցել Երևանում։ Ժամը 22:40-ի սահմաններում ազանգի ստացվել, որ կասկադի տակ տղամարդու դիկա։ Բժիշկների հերթապահումն արձանագրել է տղամարդու մահը։ Պարզվել է, որ տղամարդն ընկել է մոտ 80 մետր բարձրությունից։ 3 ժամը 15:40-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Արշակունյաց պողոտայում գտնվող Երևանի Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի պետական քոլեջի ներսում տարօրինակ հոտ է զգացվել, ինչի պատճառով աշակերտների և աշխատակիցների մոտ նկատվում է ինքնազգացողության վատթարացում։ Փրկարար ծառայության քիմիկները գազա անալիզատորային չափիչ սարքի միջոցով իրականացրել են օդի նմուշառում, քիմիական վտանգավոր գազեր չեն հայտնաբերվել։ Ոստիկանության քրեական հետախույզները գողության վերաբերյալ օպերատիվ տեղեկություն էին ստացել, որ նոյեմբերի 14-ին Opel Magnish-ի մեքենայի վարորդը տաքսի ծառայություն իրականացնելիս հափշտակել է ուղևորի 120 000 դրամ արժողությամբ նվագարկիչը։ Ձեռնարկած միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում նոյեմբերի 21-ին Նորաշենցի 36-ամյա տղամարդը ներկայացել է ոստիկանության արտաշատի բաժին, հոստովանել է առարկը և ներկայացրել նվագարկիչը։ Նոյեմբերի 21-ին ժամը 13:00-ին Երևանի Թևոսյան և Բադալ Մուրադյան փողոցների խաչմերուկում տրոլեյբուսի քարշակման ժամանակ զիլ մագնիշի ավտոմեքենան ինքնաբերաբար հետ ընթանալով վրաերթի է ենթարկել երկու վարորդների, որոնք մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց, որտեղ տրոլեյբուսի 69-ամյա վարորդ Միշա Շահբազյանը մահացել է։ Կատարվում է նախաքննություն։ Ոստիկանությունը շարունակում է իրականացնել բնապահպանական ոլորտի հանցագործությունները կանխելուն, խափանելուն և բացահայտելուն ուղղված միջոցառումները։ Նոյեմբերի 16-ին Տավուշի բաժնի քրեական հետախույզները Նորաշենի անտարպետության տարածքում շրջագայելիս նկատել են ապոյնի ծառայատումներ կատարող 33-ամյա մի տղամարդու։ Ըստ Նորաշենցի, տղամարդու հատել էր տարբեր տեսակի և տրամագծի 32 թաց կանգուն ծառ։ Տարածքի զննությամբ հայտնաբերվել են հաճարենու, բոխու կոճղերից ու ճյուղերից առաջացած ընդհանուր 1 խորանարդ մետր փայտանյութ։ Արդյունքում պետությանը պատճառվել է 172,750 դրամի գույքային վնաս, 33-ամյա տղամարդը ներկայացվել է Բերդի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Նոյեմբերի 20-ին ոստիկանության Արմավիրի բաժնի համայնքային ոստիկաններն օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Լուկաշին գյուղի 59-ամյա մի բնակիչ Տանուկից օժանդակ շինություններում թմրանյութ է պահում։ Իրավապահները մեկնեցին նշված հասցե ակնհայտ տեսանելի վայրում, նրանք նկատել են կանեփանման զանգվածներ, տանտերներ հայտնել է, որ տանն այլ հատվածներում ևս կան նման զանգվածներ և որ դրանք թմրանյութ են։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում զնություն է կատարվել տղամարդու Տանուկից օժանդակ շինություններում։ Անասնակումից հայտնաբերվել է 49 գրամ քաշով մարիխուանայի նման ողզանգված օղապակետարը։ Լվացք
Հայաստան տարածքում 274 գրամ ընդհանուր քաշով եւս 3 տարա եւ 13 գրամ կանեփի չորացված զանգված։ Տան տարբեր հատվածներից հայտնաբերվել են մոտ 340 գրամ մարիխուանային նմանվող զանգվածով, պոլիէթիլենային եւ թղթեփաթեթներ։ Լուկաշինցին հայտնել է, որ զանգվածները թմրանյութ են, իսկ կանեփն ինքն է աճեցրել։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Արմավիրի մարզային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Աշտարակի քերական հետախույզները ստացել էին հիմնավոր տեղեկություն, որ Աշտարակ քաղաքի բնակիչ 55-ամյա մի տղամարդ ապօրինի ձեռք է բերում պահում եւ իրացնում թմրանյութ։ Նոյեմբերի 15-ին նա հայտնաբերվեց Կարմիր հողեր կոչվող տարածքում, ձերբակալվեց ու տեղափոխվեց բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց 1 կաթուցիչ եւ կանեփանման զանգվածով 3 փաթեթ։ Տղամարդը հայտնեց, որ հայտնաբերվածը մարիխուանա է, որը պատրաստել ու պահել է իր համար։ Նաեւ հավելեց, որ նույն զանգվածից մեծ քանակությամբ ունի իր շինություն։ Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քերական վարույթ, որի շրջանակներում էլ Կարմիր հողերի տարածքում գտնվող և տղամարդուն պատկանող ապօրինի երկու կառույցներում կատարվեց խուզարկություն։ ԱՊԱԿ-ի 24 տարաներից 3-ում հայտնաբերվեց թղթե 20 փաթեթ 4-ական գրամ կշռով կանեփանման զանգվածներով, մյուսներում ընդհանուր առմամբ կար 2.5 կիլոգրամ նույն զանգվածից։ 55-ամյա տղամարդը ձերբակալվել ու տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Նոյեմբերի 18-ին Գորիսի համայնքային ոստիկանները ստացել են տեղեկություն, որ հազարափրկիչ կոչվող տարածքում իրականացվել է ապօրինի ծառահատում։ Ստուգման պարզվել է, որ Հարթաշեն գյուղի բնակիչ 44-ամյա մի տղամարդ ժամը 14:30-ի սահմաններում համայնքային սեփականություն հանդիսացող տարածքում իր բենզասղոցով ապօրինի հատել է 1 ծիրանենի և ստացված 1 խորանարդ մետր փայտը փոքր տրակտորով տեղափոխել Հարթաշեն։ Երեկոյան ժամը 8-ին բենզասղոցով հանդերձ նա ներկայացվել է ոստիկանության Գորիսի բաժին։ Փայտանյութն ու տրակտորն պահ են հանձնվել Հարթաշենի վարչական ղեկավարին, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները նոյեմբերի 16-ին ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Նորքի այգիների փողոցի տներից մեկում մի խումբ անձինք իրացման նպատակով աճեցնում են թմրանյութեր, ստեղծել են քիմիական թմրանյութերի լաբորատորիա։ Տեղեկությունն իրացնելու միջոցառմանը մասնակցեցին նաև ոստիկանության Մարաշի բաժանմունքի քրեական հետախույզներն ու Երևանի վարչության հատուկ նշանակության գումարտակի ծառայողները։ Իրականացվեցին նաև քնչական գործողություններ և նոյեմբերի 17-ին հիշյալ տանը կատարվեց խուզարկություն։ Հայտնաբերվեց պլաստիկ 2 տարա, մեկի մեջ 2, մյուսի մեջ 6 փաթեթ մարիխուանային նմանվող զանգվածներով, 1 զիպ փաթեթ 12.5 գրամ նույն զանգվածով, կշեռք բյուրեղանման ու բուսական զանգվածների հետքերով, 264 գրամ կրիստալ տեսակի թմրանյութի նմանվող զանգվածով 3 փաթեթ, կանեփի նմանվող 218 բույս, նույն բույսի տերևներով 1 պարկ։ Հայտնաբերվեցին նաև ուլտրամանուշակագույն լույս արձակող, օդխոնավեսնող ու չորացնող սարքեր, պարարտանյութեր մարիխուանայի նմանվող չորացրած զանգվածներ, ընդհանուր մոտ 6 կիլոգրամ ու 600 գրամ քաշով։ Խուզարկվող տարածքի ուսումնասիրությամբ պարզվեց, որ տան բոլոր սենյակներն օգտագործվել են վերը թվարկված նաճեցնելու և մշակելու նպատակով։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ տունը վարձակալել է ազգությամբ հայ 37-ամյա մի տղամարդ, և կանեփ նաճեցրել են, թմրանյութեր պատրաստել ու իրացրել են ինքն ու 36-ամյա մի օտարեր գրացի։ Ձեռնարկվում են միջոցառումներ նրանց հայտնաբերելու ուղղությամբ, կազմված փաստաթղթերը փոխանցվել են քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության աշտարակի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքում ստացվել էին տվյալներ, որ աշտարակ քաղաքի դպրոցներից մեկի նկուղում աճեցնում են սունկ ու վաճառում։ Տեղեկությունը ստուգվեց ու հաստատվեց նոյեմբերի 17-ին, կատարված ստուգման պարզվեց, որ դպրոցի տնօրենի գիտությամբ և թույլտվությամբ նրա որդին ձևափոխել և օգտագործել է դպրոցի գործող ուսումնական մասնաշենքի նկուղը, հարմարեցնելով սնկի աճեցման։ Տեղադրվել է մետաղյա 7 հարթակ, որոնցից 3-ին ամրացվել են սնկի հումքի 76 պարկեր։ Հատուկ պայմաններ ապահովելու համար նկուղում տեղադրվել են օթորակիչներ, անցկացվել է ջրամատակարարման ցանց։ Այս վերջինների համար ապօրինի օգտագործվել են դպրոցի էլեկտրաէներգիան ու ջուրը, էական վնաս պատճառելով պետությանը։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են հակակոռուպցիոն կոմիտե, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Նոյեմբերի 16-ին Կոտայքի պարեկները քաղցի գյուղում ծառայություն կատարելիս նկատել են առանց դիմացի համարանիշի Kia Magnishi մի մեքենա։ Թերությունը վերացնելու համար պարեկները վարորդին հորդորել են տեղադրել համարանիշը, իսկ երբ վարորդը համարանիշը փնտրում էր մեքենայի սրահում, նրան ստելատեղի տակ պարեկները նկատել են թղթով փաթաթված կասկածելի իր։ 32-ամյա վարորդը հայտնել է, որ փաթեթում ինքնաձիգի փամփուշներ են։ Ապօրինի ռազմամթերք պահելու կասկածանքով հրազդանցի վարորդը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է հրազդանի բաժին, որտեղ ներկայացրել է ինքնաձիգի 30 փամփուշտ։
Հաջորդ դեպքում Կոտայքի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի բարեկները Ջրվեշ համայնքում ծառայություն կատարելիս նկատել են Lada Magnishimi մեքենա, որի վարորդը ամրակապված չէր։ Իրավախախտումն արձանագրելու ընթացքում բարեկները մեքենայի սրահի տեսանելի հատվածում նկատել են զենքի նման ողիր։ 30-ամյա հովտաշացի վարորդը հայտնել է, որ այն գազային ատրճանակ է։ Նա ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Կոտայքի բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 69 դեպք։ Անցած մեկ օրում արձանագրվել է 21 պատահար, 2 մարդ զոհվել է, 22-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։